Մարդկանց դեռևս ճանապարհները փակ էին, վաղ առավոտից չեմ տեսնում, չեն խոչընդոտում մարդկանց։ Ո՞ւմ են խոչընդոտել։ Ո՞ւմ են խոչընդոտել։ Մեքենաներով չեն թողում այստեղ գան, դժվար անցանելի են դարձնում ճանապարհները։ Ես շատ հեշտ եկել եմ և քաղաքացիների հոսքն էլ նրա մասն է, որ շատ հեշտ գալիս են մարդիկ։ Պարոն Խուդաթյան, Նախարար այդպես հեշտ է այստեղ գալը, բայց սովորական մարդկանց դու չեն գալիս։ Լսում եմ։ Շատ լավ։ Հետ կապված, տեղյակ եք ինչպես է որոշվել նախապես մարզպետարանի հետ, նաև քննարկվել է ինչպես է կազմակերպվել այսօրվա պատարագը։ Պատարագը, որ հիմա Մարզպետարանը պատարագ կազմակերպելու գործառույթ երբևէ չի ունեցել և չունի։ Մենք տեսանք, որ Շիրակում Արմավիրի թեմից էր հոգևորական գնացել և Շիրակի բոլոր հոգևորականները հրաժարվեցին պատարագ մատուցել և զղջել վեհափառ հայրապետի անունը։ Շիրակում 4 թեմի առաջնորդ ա ներկա եղել։ Ես Հայաստանում վերջին ընթացքում այդպիսի պատարագ չեմ հիշում, երբ որ 4 եպիսկոպոս և արքեպիսկոպոս ա ներկա լինում պատարագին։ Նաև չենք հիշում, որ բոլոր հոգևորականները հրաժարվեն պատարագ մատուցել։ Ես չեմ, շատ լավ, ես չեմ մեկնաբանի բոլորը հրաժարվել են, որովհետև առնվազն տեղեկությունը այնպիսին էր, որ հոգևորականներին հրավիրել են իրենց թեմից։ Այսինքն թեմի առաջնորդի պաշտոնակատարն է հրավիրել իր մյուս, ուրեմն, եպիսկոպոսներին, առնվազն եպիսկոպոսները այդպիսի հայտարարություն արեցին և հակառակ կողմից հերքում չեղավ։ Այսինքն դուք տեղյակ չեք, որ ԱԱԾ-ն մոտեցել է հոգևորականներին և ինչպես Նիկոլ Փաշինյանը ասում, խնդրել են, որ մատուցի, սակայն մերժում է ստացվում։ Ոչ, տեղյակ չեմ։ Այս արդյոք դա լիազորությունների չարաշահում չէ։ Ի՞նչ է։ ԱԱԾ-ին խնդրել հոգևորական։ Չեմ կարող մեկնաբանել մի բան, որից տեղյակ չեմ, հարցրեցիք, ասացի, որ տեղյակ չեմ։ Պարոն նախարար, եկեղեցու շուրջ ամիսներ ձգվող ճգնաժամի հանգուցալուծումը դուք ինչպես եք պատկերացնում և ամենակարևորը ինչ ժամկետում։ Եկեղեցու շուրջ իրավիճակը պատկերացնում եմ եկեղեցու մաքրվելով այն հոգևորականներից, որոնք ամեն քայլափոխի խնդիրներ են ստեղծում հավատքի շուրջ, եկեղեցու շուրջ, այդպիսի հոգևորականներ ցավոք սրտի կան եկեղեցում, ժամկետների մասին չեմ կարող ոչինչ ասել։ Բայց մենք տեսանք, որ ձեզ միացել է մի հոգևորական, որը մի քանի քրեական գործով է անցնում։ Ում մասն է խոսքը։ Արքեպիսկոպոս։ Նախ մեզ չեն միացել, եթե ճիշտն ասեմ, ժողովրդին են միացել, տպավորություն չստեղծվի, որ սա քաղաքական պայքար է և այս պայքարի մեջ էս կամ էն կողմին են միացել։ Լավ են արել, որ միացել են ժողովրդին, իրենց հավատացյալներին, մեկնաբանելու բան չունեմ, ողջունում եմ բոլոր այդ հոգևորականների կեցվածքը։ Հոգևորական այդքան ունեցվածք ունի, ապօրինի գործով է անցնում։ Չգիտեմ ինչքան ունեցվածք ունի, ցանկացած մարդ Հայաստանում, ով որ ապօրինի գույք ունի, անկախ դրանից հոգևորական է, նախարար, մարզպետ, թե այլ պաշտոնյա, կամ ընդհանրապես էս պահին կարգավիճակ չունի, ինքը ենթակա է այն օրենսդրության սահմաններում այդ գործերը քննվելուն, որը այսօր Հայաստանում կա։ Պարոն Խուդաթյան, խնդիրն այստեղ բոլորովին այլ է։ Նշվում է, որ օրինակ նույն Արևելյան թեմի առաջնորդը Նավասարդ Կտրյանի մասն է խոսքը, արքեպիսկոպոս, երկար ժամանակ ասում են, որ գրեթե բոլոր համարներում Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակի թերթի բոլոր համարներում նրա մասին տարբեր այսպես Բենթլիից մինչև սիրուհիներ ու օֆշորային նյութերի մասին է հրապարակվում, բայց հիմա անսպասելի միանգամից իրավիճակ է փոխվում, այսպես ասած, ինչպես է դա ստացվում, այսինքն ներել է, որ հանդիպում են միասին, այլևս հարգելի նրա հետ կապված նման հայտարարություններ չեն տեսնում։ Մենք մարդկանց ներելու գործառույթ, իրավասություն ոչինչ չունենք, հետևաբար այդ հարցի հասցեատերը, հետևաբար այդ հարցի հասցեատերը մենք չենք, մենք ով ենք, որ մարդկանց ներենք, էն էլ հոգևորականներին։